ճիշտն ասած ժամանակը ոչ միայն հուշ եւ հիշատակություններ ունի, այլեւ երախտագիտություն, օրհնանք, նաեւ անեծք ու հայհոյանք, նաեւ երախտամոռության դրսևորումներն է պահում իր մտքում։ Ժամանակը այդուամենայնիվ կարողանում է անբարել այն ամեն լավն ու վատը, որ տեղի ունեցել իր տիրույթում։ Ես սա ասացի այն բանի համար, որ բոլորովին վերջերս, հարգելի բարեկամներ, մենք ձեզ հետ միասին, այսպես ասեմ, նշեցինք երկրաշարժի տարելիցը։ 28 տարի անցել այդ իրապես ահավոր աղետից, բայց դեռևս մեր մտապատկերում եւ մեր հուշերում կան այն հերոսները, ովքեր առաջնետվեցին փրկելու հարազատներին եւ օտար մարդկանց, օգնեցին նյութապես, բարոյապես, օգնեցին մի ողջ ազգի, որպեսզի նրա, ինչպես ասում են, մեջքը չկոտրվի, նայել հիշում ենք ձեզ հետ միասին բոլորին, ովքեր չկան մեզ հետ, զոհ դարձան երկրաշարժին, եւ չեն մոռանում նաեւ այն թալանչիներին, ովքեր պարզապես յուրացրեցին ժողովրդի այն բարիկները, որոնք կային, ստեղծվել էին երկար տարիների քրտնաջան աշխատանքով, եւ որոնք ամբողջ աշխարհը որպես օգնություն ուղարկում էր մեզ։ Արհեստական էր արդյոք այդ երկրաշարժը։ Թերևս այսօր ոչ մեկը սպառիչ պատասխան չի կարողանում տալ, եւ ժամանակի ծիրում ուշ թե շուտ դա անշուշտ կպարզաբանվի պաշտոնապես։ Ասեմ միայն, վերհիշենք իրար հետ, որ այդ օրերին հիշում եք միտինգներ, գործադուլ, փախստականներ արդեն լսվել էին, եղել էր Սումգայիթը, եւ ահա դեկտեմբերի 6-ի երեկոյան հրամանատարակազմի հետ զինվորական քաղկոմի բյուրոյի դահլիճում ակտիվիստների կոմունիստական կուսակցության քաղկոմի պլենումի պես մի բան կազմակերպեցին, որտեղ զինվորները պնդում էին, որ պետք է հայտարարվի պարեկային ժամ եւ իրենք պետք է վերահսկեն այդ պարեկային ժամը։ Ի պատիվ տեղի կոմունիստների նրանք ընդդիմացան եւ ի վերջո պարզվեց, որ միայն նրանք կարող են քաղաքի մուտքերը հսկել եւ գիշերային ժամերին մեր միլիցիոներների հետ անշուշտ պետք է լինեն փողոցներում։ Սա մի կողմ։ Սակայն երբ որ այդ ավերիչ երկրաշարժից հետո եւ ի պաշտոնը եւ մարդկային ձգտումով իմ գործընկերների հետ եղա Սպիտակում, այնուհետև գնացինք գյուղերը, մոտակայքի, ուրեմն այնտեղ Սպիտակից դուրս գալուց դեպի Ջրաշեն գնալու ճանապարհին մենք նկատեցինք անշուշտ, որ այն շատ խիստ հսկողություն է զինվորական բազայի, այնտեղ որտեղ իբրև թե պայթել է այդ տեկտոնական ռումբը, շատ խիստ հսկողություն էր սահմանված։ Իհարկե մենք մտածեցինք, որ այդտեղ կան ռազմամթեր եւ բնական է, որ այդ խշտությունների ժամանակ զինվորականները պետք է պահպանեին։ Մի խոսքով եկեք դա չքննարկենք, ասենք, որ այդ տարիներին ավերված Սպիտակը, Ստեփանավանը, Գիրովականը, Բանաձորը բավականին շատ անհուսալի վիճակում էին, եւ թող ներվի ինձ հիմա, որ ես անուններ տալույս երկյուղում եմ, որ հանկարծ մեկին բաց չթողնեմ, գոնե ամենաակտիվներին, բայց կարծում եմ էլի չեմ կարողանա, կլինեն անուններ, որոնք ես չեմ կարող բարձրացնել, բայց չեմ կարող նաեւ չասել, որ Սպիտակում եթե չլիներ Սուրեն Ավետիսյանը, եթե Ստեփանավանում չլիներ Արամ Բաբաժանյանը եւ գլխավոր ճարտարապետը Վահագն Վերմիշյանը, որ ընդամենը 25 տարեկան էր, եւ մեզանում չլինեին այն մարդիկ, որոնց անունները քիչ հետո կտամ, իհարկե այդ աղետը բավականին ավելի ծանր կնստեր։ Թող ներվի ինձ բոլոր հերոստատիտողներին եմ ասում մարզի, որ ավելի շատ ես խոսելու եմ Վանաձորի մասին, քանի որ դա ինձ ավելի տեսանելի դաշտ է եղել։ Եվ կուզենայի հիշեցնել, որ Վանաձորում աղետից քանդվեց 4471 բնակարան, խարխլվեց, քանդման ենթակա դարձավ 3071 բնակարան, ավերվեց 19 կրթական հաստատություն 12184 տեղով, 11 առողջապահական հիմնարկներ ավերվեցին, մշակութային ու սպորտային 59 օբյեկտ, եւ իմիտ բերենք, որ ընդամենը մեկ ամսում դեկտեմբերից
7-ից մինչև հունվարի 7-ը մենք ձեզ հետ միասին կրեցինք շուրջ 1500 ցնցում, որոնցից մի մասը բավականին ուժեղ էր ոչ միայն առաջի օրը։ Նաև ներողություն ձեզ, հարգելի հանդիսացեք, որ երբեմն պետք է ստախտին նայեմ, որովհետև այսքանը մտապահելը գոնե այսօրվա համար անհնար է։ Սկսվեց այն բուրըն վերականգնման աշխատանքները, որ մենք այդ մասին իհարկե գիտենք, Ռիշկովը հատկապես պետք է արժանին մատուցել Ռիշկովին, Շարլազների օգնությունը եւ այլն եւ այլն։ Եվ այդուամենայնիվ մենք տեղացիներս ձեռքներս ցալած չնստեցինք։ Այն ժամանակ Հայաստանի Կուսակցության քաղաքումի Կոմկուսի քաղաքումի առաջին քարտուղարներ Նյութոն Գրիգորյանը, եւ պետք է երախտագիտությամբ նշել, որ այդ գործիչը գիշեր ու ցերեկ բարի բունի մաստով իր գործընկերների հետ աշխատում էր, տկնում, որպեսզի կարողանան վերացնել երկրաժարժի հետևանքները։ Ես չեմ խոսում քաղաքումի քարտուղար Կարլեն Դանելյանի մասին, սկզբում քաղաքումում, այնուհետև քաղաքորդի նախագահի տեղակալ Հելբերտ Խաչատրյանը, քաղաքումի քարտուղար Մելանիա Միրզոյանը, կանանց խորհրդի նախագահ, որ մի քանի օր շարունակ դարձյալ գիշեր ու ցերեկ անկուն ծրտին փոքրիկ այսպես մթերքի բաժիններ էին պատրաստում, կազմակերպում էվակուացիան մարդկանց դեպի առողջարաններ Ռուսաստան, Վրաստան, այլ հանրապետություններ։ Սամսոն Քարյանը, պատմաբան, որ այն ժամանակ ժողովրդական վերահսկողության կոմիտեի նախագահն էր, հանձնարարված էր ամենադժվարին գործերից մեկը՝ անհայտ դիակների համարակալումը, լուսանկարումը, ուղարկավորելը։ Եվ ես էլ այդ խմբում էի ու հիշում եմ, որ ճապոնացի բժիշկների, այսպես ասեմ, առաջարկով տափաշիշ կար մոտս, անթատ կոնյակ էի խմում, որպեսզի հանկարծ մեծ ստրեսներ չապրեմ։ Այդպես չվարվեց իմ գործընկեր Վալերի Պետրոսյանը, ով այդ տեսարաններից, այդ ազդեցությունից հետո բավականին երկար ժամանակ բուժվում էր տեղնախտից։ Դա մի իսկապես ահավոր բան էր, ես չեմ ուզում այդ տեսարանները, այդ ապրումները հիշեցնել, ուզում եմ միայն անուններ ասել, փաստորեն ասել մարդկանց, ովքեր այդ պահին կանգնած էին ամենադժվարին ճակատում։ Շինարար Սամվել Բաղրամյանը, ով Կուս քաղաքումի շինարարության բաժնի վարիչն էր, այնուհետև քաղսովետի նախագահի տեղակալը, նույն այդ մասնագիտությամբ Արտաշես Թումանյանը, Ռոբերտ Ֆարմանյանը, Սենիկ Էվինյանը, Էդիկ Խաչատրյանն ու Սևակ Հովանեսյանը, եւ իհարկե այդ ամենի մեջ մեր հրաշք շինարարները։ Երբևէ, եթե հարկ լինի ասել, թե Վանաձորն ի վերջո ի՞նչ քաղաք է, ո՞ւմ քաղաքն է, ես երկու ձեռքով կվիարկեի, որ ասեն շինարարների քաղաք է։ Իհարկե ասում են քիմիագործների, իհարկե ասում են արդյունաբերական, բայց քաղաքը իրապես հզոր էր իր շինարարներով, եւ նրանք, այդ շինարարները, Հենրիկ Շահբազյանը, Արթուր Հակոբյանը, առաջին հերթին նետվեցին դեպի փլատակներ փրկելու մարդկանց, նրանց հետ իրենց գործընկերները, որոնց անունները կասեմ։ Եվ հա երկրորդ հերթին ես կասեի բժիշկների քաղաք է, որովհետև այն, ինչ արեցին մեր բժիշկները երկրաշարժի ժամանակ, պատկերացումից դուրս էր, նույնիսկ արտասահմանյան բժիշկները զարմանում էին, թե դուք գործիքներ չունենալով, շատ հաճախ բժշկական սարքավորումներ ու պարագաներ չունենալով, ի՞նչ հրաշքներ եք գործում։ Եվ սկսվեց մի ահավոր հետաքրքիր վիճակ, երբ որ բժիշկները, հիշում եմ, սպորտի պալատում Վանաձորի, երբ որ վիրավորներին արդեն տեղ չկար, ի՞նչ տանջանքով, ի՞նչ արագությամբ էին փրկում մարդկանց կյանքը, Յուրի Բաբլումյանը, Հասմիկ Բադալյանը, Սլավիկ Վարդանյանը, Ռեշետովը, Ռոբերտ Մխիթարյանը, Մարտին Ամիրաղյանը, Հենրիկ Դանելյանը, Ռոբերտ Չիլինգարյանը, Սիրակ Օհանյանը, Անատոլի Ռաժանսկին, Հրաչիկ Ազարյանը, Վանուշ Մարտիրոսյանը, բժշկուհի Կարմեն Պետրոսյանը, Անդրանիկ Պողոսյանը եւ նրա կինը բժշկուհի Լարիսան, Վարդան Աբովյանը, Վանունի Մատինյանը, Մհեր Մարկարյանը, Կարեն Ադամյանը, Հենրիկ Մելքումյանը, Վալոդիա Սիմոնյանը, Սիլվան Ազարյանը, Արմեն Քոչարյանը, Սուսաննա Կրոյանը, Ռայիս Սահակյանը, Այցեմնիկ Օհանյանը, Գրիգոր Սարգսյանը,
բուժակ Թադեոս Հակոբյանը, նա ով ուղղակի փրկում էր մարդկանց անձնազոհաբար։ Գիտեք, բարեկամներ, կա իհարկե հուզմունք նաև իմ ասածների մեջ, որովհետև այդ օրերի ցավն ու հուշը դեռևս բոլորը սրտում է։ Գառնիկ Շիրվանյանն իր որդիների հետ, Արմեն և Իվան Շիրվանյանների, Սամվել Սահակյանը, որ զենքը ձեռքին պաշտպանել էր հայրենիքը և դարձյալ որպես շտաբուժողության բժիշկ եղել էր իր դիրքերում, իհարկե նաև շատ ու շատ ուրիշները։ Ես կուզենայի նաև հիշել մեր կապավորներին, ովքեր այդ օրերին, որ մարդիկ իրենց հարազատներին էին փնտրում, ինչքան շատ բան արեցին, օգնեցին մեզ Ջոնիկ Մանուկյանի, Ցոլակ Մարուկյանի և իհարկե Սետրակ Թորոսյանի հետ միասին, փոստատարները Վահիկ Հարությանյանի ղեկավարությամբ և այլն։ Թող ներվի, որ անուններ շատ են լինելու, հարգելի բարեկամներ, և դարձյալ կրկնում եմ, թող ներվի, որ ոմանց կարող անունները չնչեն, բայց ես չեմ կարող այսօր չասել հացագործների մասին, ովքեր այդ սովեր, ահավոր վիճակ էր, և նրանք շատ հաճախ Հուսիսային Կովկասի այդ ավազակների միջով և խորանցնում էին, փրկագին տանելով Բորիկ Մխիթարյանի ղեկավարությամբ աշխատող Լևոն Փաշինյանը, Գրիգոր Իվանիչը, Էդիկ Խլղացյանը, Սերժի Գասպարյանը, Շալիկո Հակոբյանը, վերջապես ջերմուղի աշխատողներն ու էներգետիկները, որոնք այդ օրերին ամեն ինչ անում էին վերականգնելու համար։ Սկսվեց վերականգնումը և միայն Ուկրաինայից 14,000 շինարար էր աշխատում Վանաձորում, իսկ ընդհանուր շինարարների թիվը կազմում էր 20,000, ու Կրշինից հատկապես հրաշալի կազմակերպիչներ էին Եվգենի Սերգեևիչ Կապուստինը, Կորենևը, Վիկտոր Ժդանովը։ Մեր տեղում Կենտկոմից եկած ներկայացուցիչ, պետք է հիշել նրան, չեմ կարող չասել այս անունները, Լեոնիդ Հակոբյանը, դարձյալ Նյուտոն Գրիգորյանը, Աշոտ Այվազանը, Սամվել Բաղրամյանը, Պեպո Միրզախանյանը, Կիմ Վարդանովը շինարար, Աշոտ Ավալյանը, այդ չեմ խոսում Լևոն Ասլանյանի մասին, ով զարմանալիորեն կարողացավ վերականգնման տարիներին իր ամբողջ ժերանդը, ուժը, գերբնական ուժը ստացած իր գործընկերների հետ կազմակերպել այդ գործը, և նաև մենք նրան ենք պարտական, որ նա կարողացավ նոր ծրագիր բերել հատկապես տարօրինների համար, չեմ ուզում շատ ծավալվել, ժամանակի սղության պատճառով մենք կարողացանք ինչ-որ չափով մյուս բնակավայրերի համեմատությամբ կար ժամանակամիջոցում կարողացանք վերականգնել անօթևան մարդկանց տալ բնակարաններ։ Եվ ահա նաև նոր ղեկավարությունը, մարդիկ, Հովհաննես Մատենյանը, որ սկզբից քաղաքորդի նախագահ էր, ապա և մարզպետ նշանակվեց, քաղաքապետ Անդրանիկ Հարությունյանը, և այդ պլեյադայում, այդ ջոկատում իհարկե չպետք է մոռանալ Աշոտ Թամրազյանին, Ռադիկ Սարգսյանին, Ռազմիկ Աթաբեկյանին, Արշավիր Ղուկասյանին, Գագիկ Խաչինյանին, Վալերի Անտոնյանին, Աշոտ Փանոյանին։ Գիտեք, ես դա ասում եմ, որովհետև ժամանակի անցնելու այս տեսագրությունը մնում է, ես ներողություն եմ խնդրում, չեմ ուզում ձանձրացնել ձեզ, բայց ուզում եմ շարունակել Նորիկ Վեքիլյան, Էմիլ Պարավյանին, Հայկաս Իգիթյան, Սերգեյ Պետրոսյան, Ջիվան Ազատյան, Աշոտ Մանուկյան, շինարարներ, ովքեր իսկապես մեծ, շատ մեծ գործ կատարեցին։ Ուզում եմ վերականգնման գործերում հիշատակել իհարկե Հայկ Հովեյանին իր կանակա կազմակերպությամբ շինարարական, որ այսօր էլ հրաշալի կառույցներ է կառուցում, Վաշինից Սամվել Գրիգորյանը, Վանդոս Ղարագոզյանը, ով ղեկավարեց մեր քաղաքը, Լևոն Պողոսյանը շինարար, Մայիս Խաչատրյանը, հետագա տարիներին իհարկե նաև մարզպետ Հենրիկ Քոչինյանը, որ շատ բան արեց տնակային պայմաններից դպրոցը ազատելու համար, շենքային պայմաններ ստեղծելու, և Աշոտ Մանուկյանը այն ժամանակ քաղաքաշինության վարչության պետ էր, ձեռքի տված կարողացան այդ գործն անել։ Եվ իհարկե պետք է հիշել այն նվիրյալներին, ովքեր օգնության եկած շինարարներից հետո կազմակերպեցին նոր շինարարական կազմակերպություններ, ու Կրշինի Տարուն 606, դրանց բազայի վրա բազում 1-2 կազմակերպությունները, Արգիշտին, Տաթևը, Բարոկոն, Նայիրին, վերականգնումը, Բետոն կոոպերատիվը Դավիթ Կլեկչյանի ղեկավարության, որ ցայսօր էլ աշխատում է այդ հայրենասեր մարդը և կարողանում է արտադրանք տալ դժվարին պայմաններում, Արթուր Հակոբյանը, որը ստեղծեց Հակոբյան ՍՊ-ն, Գուրգեն Շեկոյանին, Վահան Ասլանյանին, Ռուդոլֆ Լորիս Ռուսոյին, Մանվել Բաբլանյանը։ Եվ այս պատկերում ես չեմ կարող մոռանալ
այն սխրանքը, որ գործեցին մեր մանկավարժները, հարգելի բարեկամներ, եւ որ ամբողջ ազգի հույսային շրջանները, գրեթե մի ամբողջ ազգի երեխաներ վստահված էր մեր կանանց եւ մանկավարժներին, ովքեր հեռավոր տեղերում նույնիսկ կարողացան կազմակերպել երեխաների ուսումը, նրանց հանգիստը, եւ այս պատկերում ես ուզում եմ անպայմանորեն հիշատակել մեկին, ում անունը ցավոք ես մոռացել եմ։ Այդ տարիներին, երբ որ արդեն նույն այդ տարում, երբ որ ամանոր էր մոտենում, ես նամակները ստացա Լյատվայից, Մոսկովյան, այդ առողջարաններից, Սոչիից, Ադլերից եւ այլն, որտեղ մեր մանկավարժները խնդրում էին, թե նոր տարի է գալիս, երեխաների համար մի բան պետք է կազմակերպենք, հյութ չունենք։ Ես սցենար գրեցի եւ ձայնասկավառակ առան, դեր մեծ էր այն ժամանակ, այս խտասալիկները չկար, եւ այսօրվա Լաչինի միջանցքում ասեցին այնտեղ ուրեմն արկղ պատրաստող վարպետ կա, նրան խնդրեցի 130-ից ավելի բարակ արկղեր պատրաստես, որպեսզի այդտեղ տեքստը եւ սկավառակը դրվի եւ ուղարկեմ նրանց։ Երբ որ ես եկա նրա մոտ եւ արդեն վերցրեցի այդ արկղերը ուղարկելու համար, այս մարդը, որ մեծ չարչարանք էր տարել, իր կողմից էլ էր շինանու դրել, ինձ հարցրեց. Քո օգուտն ի՞նչ է, ասի ի՞նչ օգուտ, այդ ծախսը ես անում եմ հանուն մեր երեխաների, ու ասի, վարպետ ջան, քեզ ինչքան պետք է փող տալ։ Եվ վարպետը կոպեկ չվերցրեց այդ անանուն մարդուն, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, նա ասաց, որ եթե մեր երեխաների համար է, ապա ինքը այդքան չարչարվել է, պետք է որ ոչ մի կոպեկ դրա վրա ինքը չունենա, չաշխատի։ Իհարկե նաև հետ չմնացին մեր մշակույթի գործիչները, Լայերտ Մկրտչյանը, Հայկաս Սարգսյանը, ես ուզում եմ հատկապես նշել այդ օրերին մեր մամուլի ներկայացուցիչներին, Արծրու Սարգսյանին, Նարեկ Մեսրոպյանին, ով ռուսալեզու անգամ թերթեր հրատարակում եւ տարածում օգնության եկած շինարարների շրջանում, որպեսզի զգացվի նրանք իրենց մի քիչ արժանապատիվ զգան, տպագրիչներին, Վազգեն Սահակյանի գլխավորությամբ, եւ իմ կոլեգաներին, այն ժամանակ ես 68 թերթի գլխավոր խմբագիրն էի, հատկապես Ռազմիկ Մկրտումյանին, ում հանձնարարված էր լուսաբանել շինարարությունը, եւ ամեն օր վերածնունդ այսօր էլ բացեք հավաքածուները, թարմ լուրեր էր տալի որտեղ ինչ, իսկ ամենամեծ բանը վերածնունդի եղավ այն, երբ որ որոշում էին, քիչ էր մնում որոշում կայացնեին, որ քիմիագործների մշակույթի պալատը, որ այսօր կոչվում է Շառլ Ազնավուրի անվան, պետք է արդեն իրացվեր, մենք մեծ կամպանիա սկսեցինք 2 ամսից ավելի, անընդհատ ամեն համարում մի քանի կարծիքներ բժիշկների, շինարարների, մանկավարժների կարծիքներ տպագրելով, թե պետք է պահպանել այս շենքը, սпасել լավորերը, ուշ թե շուտ կվերականգնվի, եւ այդպես էլ եղավ, մենք կարողացանք պահպանել դա։ Շնորհակալություն մեր լրագրողներին, նաեւ ռադիոխմբագրությանը շատ շնորհակալություն, Նուբար Կարապետյանին, Սամվել Գրիգորյանին, Սամվել Դուրինյանին, այդ օրերին մեծ աշխատանք տարավ Ինտերկապ հեռուստատեսությունը Սամվել Հարությունյանի ղեկավարությամբ, գթության ընկերության Տիգրան Քոչարյանը, հիշում եք, ինչքան մեծ գործ կատարեց, եւ իհարկե Ինտերկապ բարեգործական կենտրոնը, Նորարիս Սուլոյանը, որ ստեղծելով Ինտերկապը մեծ օգնություններ էր բերում, եւ չմոռանանք նաեւ ներքին գործերի բարմինների մեր հրաշալի միլիցիոներներին, ովքեր ոչ միայն կարգ ու կանոն էին պահպանում, այլև օգնում էին իրենց հարազատ ժողովրդին, եւ ժողովուրդը, ամենակարևորը ժողովուրդը։ Ահա այսքան երկար ասելուց հետո ես ուզում եմ բոլորիս անունից եւ բոլորին ասել շնորհակալություն ձեզ։ Կարճ, շատ կարճ մի բառ, որ իհարկե բոլոր հուզումներն ու երախտագիտությունը ամփոփում է իր մեջ, եւ ուզում եմ այդ համայնապետքերի, այդ հերոսական մարդկանց համայնապետքերի մեջ նայել այսօրվա վիճակին եւ ասել, չէ՞ որ մենք այդ ճանապարհ ենք անցել, մի կողմ դրեք քաղաքական բոլոր տեսակի տարաձայնությունները, երբ որ աղետ է, երբ որ պատերազմ է, երբ որ քո հարազատ քաղաքը դեռևս իրապես, բարոյապես, նյութապես, բարեկեցության տեսակետից դեռևս վերականգնվելու կարիք ունի, միթե այդպես չէ, դա տեսեք ինքներդ։